Երբևիցե հետաքրքրել է, թե եռաչափ խաղերում կամ մուլտֆիլմերում ինչպես են ստեղծվում կերպարները եւ միջավայրը։ Թումոյում մենք շատ մանրամասն ենք ծանոթացնում եռաչափ մոդելավորման աշխարհին։ Օրինակ դասընթացի առաջի փուլում Մայա ծրագրի օգնությամբ 4 մակերևույթների ուսումնասիրություն են կատարում եւ որպես վերջում արդյունք ուսանողները ունենում են տիեզերական մոտոցիկլի հետաքրքիր մոդել։ Իսկ երկրորդ փուլում նույն մոդելը ավելի ավարտուն դարձնելու համար գունավորում եւ նյութավորում ենք 3D Code ծրագրի օգնությամբ։ Իսկ երրորդ մակարդակում ZBrush թվային քանդակագործության միջոցով կառուցում ենք մանրակրկիտ եւ արտահայտիչ կերպարներ։ Այսքանից հետո մենք լիովին պատրաստ ենք լինում սուզվել խաղերի եւ անիմացիայի ստեղծման մեջ։